Արգանժողովի հարգարժան փոխոսնակ, հարգելի գործընկերներ, երևի առաջի անգամ թե երկրորդ անգամ եմ օգտվում այս հնարավորությունից։ Նախանձարան պարոն Բագրատյան ձեր ասածներին, եթե դուք ուզում եք խցանման հարցը լուծեք, ապա աշխատենք այնպես անենք, որ երեխաները ոտքով գնան դպրոց, ոտքով, ընդամենը այդքան բան, հետևեք աշնանային եւ գարնանային արձակուրդներին եւ դուք կտեսնեք, թե ինչ է տեղի ունենում, ինչքան ազատ է Երևանը։ 24 թվականի հոկտեմբերի 15-ին այս ամբիոնից խորհրդարանական լսումների ժամանակ Արգիշտի Քարամյանը խոսելով ավտոներկրողների շուկայում որոշ չարաշահումների մասին, որոնք անկասկած կան բոլոր բնակավարներում էլ, ասաց, որ խնդիրը լուծելու համար ինքը համագործակցեց պետական եկամուտների կոմիտեի գործընկերների հետ, այսինքն Քարամյանի հետ, եւ գտան լուծումներ։ Ըստ էության պարոն Արգիշտի Քարամյանը հայտարարեց այս ամբիոնից, որ իրենք Բադասյանի հետ միասին մեկնաբանել են օրենքը եւ իրենց հայացողությամբ այն կիրառել, որի արդյունքում այդ ոլորտը կործանվեց Հայաստանում, այս պահին համենայն դեպս, եւ մոտ 10, որը ընդգրկում էր մոտ 10,000 քաղաքացու այդ աշխատանքների մեջ, բերողներ, վերանորոգողներ եւ այլ։ Եվ պետական բյուջեն անցած տարիների ընթացքում չստացավ մոտավորապես, ուղիղ մուտքերով չստացավ մոտավորապես $400 միլիոն, որպես փաստ, մերկապարանոց չլինի, ասեմ, որ անցած տարվա հոկտեմբերի տվյալներով Վրաստանից Ղազախստանով դեպի Ռուսաստան արտահանված մեքենաները հասավ 1 միլիարդով ավելացավ։ Այդ մեքենաները արտահանվում էին հայ տնտեսվարողների կողմից, հիմա էլ են հայ տնտեսվարողների կողմից արտահանվում, ուղղակի փողերը գնում են ուրիշ երկրների բյուջե։ Հիմա մենք հետևողականորեն ուզում ենք խաղաղագործություն եւ կոնյակագործությունը ոչնչացնենք։ Այն ինչ որ տեղի ունենում է Վրաստանում, որ մեքենաները արդեն կան, մեքենաները որ 45 օրը կանգնած են արդեն այդ վիճակում, եւ ես ամենակիչը մեկ գործարան գիտեմ, որ այս պահին իր աշխատողներին ուղարկել է հարկադիր արձակուրդի, չի կարողանում աշխատացնել, վճարել աշխատավարձներ եւ այլ, եւ սա շատ վտանգավոր իրողություն է։ Կամաց մենք հիշեցնում ենք այն իրավիճակին, եւ որ մարդ ուզում է ինքնասպանություն անի, դեպի վանային տակ ջուր է լցնում եւ երակները կտրում է, որպեսզի անցավ ինքնասպան լինի։ Հիմա մենք ամեն հարց թողնում ենք բացի թողի, թե ոնց գլուծվի, ինչ արդյունք կլինի։ Սա շատ վատ է։